Պրեմիերա Վահրամ Սահակյան, նոր տրագիկոմեդիա, հենց այսօրվա Հայը, ներկայացվում է առաջին անգամ։ Հոկտեմբերի 5-ին Մոսկվա կինոթատրոնի կարմիր դահլիճում 19:30-ին Վահրամ Սահակյանը կներկայացնի հենց այսօրվա Հայը, նորագույն տրագիկոմեդիան համեմված ֆիլմային հատվածներով։ Ով է հենց այսօրվա 2023 թվականի ամառ աշուն հավաքածոյի Հայը։ Բարեկիրթ է, անգրագետ է, դավաճան է, հայրենադավ է, ազգասեր է, ազգուրաց է, փնթի է, կոկիկ է, խիզախ է, քծնող է, եւ ինչպիսին է մեր այսօրվա հասարակ քաղաքացին, ինչպիսին է այսօրվա մտավորականը, հոգևորականը, սփյուռքահայը, ուգանդահայը, արվեստագետը, մաքսավորը, այս ամենը երբեք չեք իմանա, եթե չդիտեք այս առաջին անգամ ցուցադրվող տրագիկոմեդիան։ Արդեն հենց հիմա ապահովեք ձեր տեղերը հղումով կամ զանգահարելով 060-276-000։ Վահրամ Սահակյան, հենց այսօրվա Հայը, ցուցադրվում է առաջին անգամ։